Şimdi bakalım kütüme bitiren hamlar. Sizlerle ayrılmak isterim. Müzik sonun tabi olan alım kontrüksiyonu. Sa sıvırakan, hertakan ve standart kontrüksiyon çöp. Sa kontrüksiyonu petüksiyon umenalu ve çumenalu meç. Yete şart karç ve konkret zevak etmeyin, sa eh kıntire. Noyemberi inni kapitulasyayı haytarak haytarlıksiyonu hetto. Kajnazarik bahtov İşkanության վեկին հանձնված անձը ասնով 6 ամիսների ընթացքում ամեն գնով պահել է այդ աթոռը և հունիսի 20-ին փորձելու է վերարտադրվել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին փորձելու է մաս դարձնել իր դավաճանական խայտառակ գործունեության մեջ ու մերսակից դարձնել այս պարտությանը։ Հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է փակի մեր ժողովրդի այս անմոթալի էջը և միասին կառուցենք ուժեղ Հայաստան։ Մենք այդ ընթացքի մեջ ենք։ Երեկ և այսօր ավարտեցինք մեր Սյունիքի այցը և քիչ առաջ տեսանք, որ գլխավոր պացիենտը նոր նոպաների մեջ է ընկել, ինչ որ խոսում է վենդետաներից, քաղաքացական բախումներից, մարդկան ժողովրդի ոտքի տակ առնելուց, վենդետաներից, ինչպես նաև հատուկ հաթատարտվել համայնքի ղեկավարներին։ Ես կոչ եմ անում մեր համայնքի ղեկավարներին, ծիծաղել այս տելագարի վրա հերթական անգամ, շարունակել իրենց պատասխանատու աշխատանքը, Հայաստանում վենդետա չի լինելու, Հայաստանում նոր մարդի մեկ չի լինելու, Հայաստանում նոր արյուն չի թափվելու, մեր ժողովուրդը հանդարտ, կազմակերպված, հունիսի 20-ին գնալու ընտրության և մերժի այս չարիքի կառավարությանը։ Ես վստահ եմ, որ ջերմուկը ևս մեր հետը ամբողջությամբ գիտակցում է ստեղծած իրավիճակը, որտեվ այս չարիքի կառավարությունը ճշտամուն մտածել է նաև ջերմուկին, ջերմուկից 10-15 կիլոմետր գծով հեռավորության վրա է գտնվում Թշնամին։ Սա է ստեղծված իրավիճակը, սա է այսօրվա իշխանության դեմքը։ Մենք այս օրերին ներկայացրել ենք քիչ հետո նաև ավելի մանրամասն կներկայացնենք մեր ծրագիրը։ Մենք խոսում ենք մեր երկրի անվտանգությունից, խոստանում ենք ոչ միայն կայունություն, պաշտպանման սահմաններ, այլ նաև բարեկեցիկ և ուժեղ Հայաստան։ Շնորհակալ եմ բոլորս միասին դեպի ուժեղ Հայաստան։